Each perspective is a goodness. Mish urachalak, arochalak yeklavalak. I saw yesterday with the Hosim, Ahokimasim, Asigamer, Yero Tasavidella, Keroni. Anselakam, Jose Tayestezi, Avendarani Masim. Roman, Polorus, Petkematazenk, Inchelanshanage, Aho. Ինչ ասել է աղոտք, դուք կաղոտեք, ստախ։ Աղոտքը նշանակե խոսք, մեր սրդեն, երբ որ մենք կխոսինք, աստոծողետ, նշանակե, որ մենք կաղոտենք։ Քրիստոս աղոտք սորվեցուց, Քրիստոս աղոտք սորվեցուց, և անորամունը հայր մերն է կամ դերունական աղոտքը։ Դերունական աղոտքի մեջ ինչ կա հայրների մեջ, երբ որ մենք կաղոտենք։ Ձեզ մեր քանի հոգիքի է հայրները։ Պետք է կոցնենք, սորվենք, եթե չենք գիտել, եթե գիտենք, շատ լավ։ Հայրների մեջ նախ խնդրան կա, ինչպես մենք պամն ուզենք, այնպես նաև մենք աստուծուն է պամն ուզենք, խնդրենք։ Հայրների մեջ շնորհակալություն կա։ Երկրորդ, հայրների մեջ նաև երրորդ, փառք տալու, փառք տալու։ Եվ վերջավորության հայրները նաև մեզի համար օգնություն է։ Վերջավորության աստուծո ուժը դառնանք, երբ որ կաղոտենք։ Ինչպես պետք է աղոտենք։ Աղոտած ժամանակից պետք է մեր ձեռքերը այսպես քով-քովի կա, մեր աչքերը պետք է քոցենք, ինչու այսպես ձեռքերը քով-քովի և աչքերը քոցենք, որպեսզի ամփոփի մեր միտքը, գետրոնանա, ուրիշտեղ չեր կա, չի մտածենք, համը չի տեսնենք, անուն համար պետք է ամփոփենք և այդպես աղոտենք։ Իսկ ինչու համար պետք է աղոտենք, ի՞նչ է նպատակը աղոտքի։ Նայեցեք, երբ որ մենք կաղոտենք, կմաքրվենք, ինչպես որ երբ որ մեր ձեռքերը աղոտոտ են կլվանք, այնպես երբ որ աղոտենք, մեր սիրտը, մեր միտքը, մեր հոգին նաև կմաքրվի։ Մենք ավելի մոտ կլանք Աստծո հետ, մենք կզորանանք և հանգստություն կունենա Աստված մեզի։ Հայրները մենք կգնանք ասել պերանացի, հայր մեր, որ հերգին ասես, և գրնանք նաև երկել։ Դուք գիտեք հայր մերին եղանակը, ես ուզեմ ձեզ երկել, որպեսի սորվիք։ Սկիզբը խաչ կանենք, կսենք
پناهگار، یه وردخو، یه وقوی، سرکو آمن، یه زرکر میان کچه پچکر مرد نکوزنگ، یه سچکر از چی کوزنگی ور تو گیزی دستن که گرس تزی دیدن پرس میشت، پچکر کوز گاوتن آسکوات، تزی ارتنه، یه پر هرمر سوروی که بیگرسی ارتک، و درکی جامانک، بیدید سک نایه بایس آوتگین یه غانگه، یه توک نایه بیدی ارکنگ، مصنقزی. Աստված ձեզի օրն է, Աստված ձեզի սորացն է, ուրախ մնացեք և կտեսնվենք հաջորդ հասոնայք, հաջողություն ձեզի։